գիտեք, հիմա Հայաստանի վիճակը այն վիճակի մեջ է, որ մենք փորձեր կատարելու ժամանակ եւ հնարավորություն չունենք։ Որևէ մեկը, որ փորձված չի որպես ղեկավար, կարող է սխալներ անի, որոնք հնարավոր չի լինի հետ վերադարձնել եւ ինչ որ ձևով դա բալանսի մեջ նորից դնել։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը, որ արդեն եղել է ղեկավար, փորձված է։ Այդ փորձի համար հենց մենք պիտի ընտրենք իրեն։ Սատարում ենք Հայաստան դաշինքին, որովհետև ամուր թիմ է Դաշնակցությունը եւ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ ամուր դաշինքը։ Սատարում ենք նրա համար, որովհետև մեկ անգամ տեսել ենք, ոնց է ինքը ճգնաժամից երկիրը դուրս բերել։ Եթե տնտեսական աճ եղել է, Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում ա եղել տնտեսական աճ, բարգավաճում ա տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի ղեկավարման տարիների ընթացքում։ Դրա համար սատարում ենք Հայաստան դաշինքին։ Էս երկիրը, էս ամեն ինչից կհանե Ռոբերտ Քոչարյանը։ Իրանից լավ ղեկավար մենք չենք ունեցել, իր օրով ժողովուրդը վարտի պես է ապրել։ Դրա համար էլ այսօր մեր ցանկությունն է, որ Ռոբերտ Քոչարյանը անցնի, փրկի էս հայ ազգին։ Էս հայ ազգին փրկի թուրքի ձեռնից։ Եղածների ծառայություն տալիս եմ Ռոբերտ Քոչարյանին։ Ինքը շատ համբերատար, համեստ մարդ էլ է, ոչ թե էս մեկի նման անուն չեմ էլ ուզում տամ։ Ղալմաղալ անում, գլուխները ցավացնում, այ մարդ, նեղացանք արդեն, բոլա էլի։ Դրանից պրծնենք։ Ինչ ասեմ, այդ մարդուն իմ դուրը չի գալի, պետք է դրան փոխել։ Քոչարյանն է միակ իմ կարծիքով այսօրվա, ես համոզված եմ, միակ իսկական ավելի արժանավոր թեկնածու։ Սմե բան է, ճակատագրական սխալ են թույլ տվել հայ ժողովուրդն, որ Արցախյան ճակատամարտն էր։ Հայ ժողովուրդը ճակատագրական սխալ է թույլ տվել, երբ որ Նիկոլին իշխանության է բերել։ Հիմա եկել ենք մենք մեր սխալը թույլ ուղղելու, եկել ենք ուղղելու։ Նա պիտի իրան բարի ճամփա մաղթենք, ցանկանում եմ իրան ոչ թե ելնի ընտրարշավի, այլ քանի լը ազատության մեջ է, իր ազատությունը վայել է, որովհետև ինքը ամսի 7-ից հետո պիտի պատասխան տա թուրքամետ քաղաքականության ու ասենք հայրենիքի դավաճանության համար։ Ինքը ասենք են մի հատ վարակ է, վարակ, այդ վարակը պիտի աբերացիայինս հանես լորդես դեն։ Կուժակի պես հանես թապես ենյան, վերջ։ Թող էտա, ուր պետ գլոխն առնի փախնի էտա, իրան պետք է չէ, թող է փախնի էտա մեր երկիրը քարը դնե գլխի տակը մտածի ինչ իրավ հայ ժողովրդի գլխին։ Բա ինքը ինչ հայ։ Ուզում եմ, որ մեր Հայաստանում լավ կառավարություն լինի, հայերի մասին մտածի, Հայաստանի մասին մտածի, մեր Արարատ սարի մասին մտածի, Արագած սարի մասին մտածի եւ Հայաստանից ինչ որ կտոր չվերցնի, չտա Ադրբեջանին։ Հիմա Ղարաբաղը տվեց քիչ էր, հիմա էլ Սևանի բերանի կողմերը ինչ որ էլի ուզում են տան։ Հետ սովետական ժամանակաշրջանի միակ կայուն, ստաբիլ վիճակը ունեցել ենք պարոն Քոչարյանի օրոք, տնտեսություն, արտաքին քաղաքականություն կայուն, հանուն արդարության ասեմ, որ եթե պարոն Քոչարյանը 10 տարվա մեջ մեր երկիրը առաջ տարավ, նույն ավելի արագացված տեմպով Սերժ Սարգսյանը հետ տարավ։ Սա խաղաղություն չի։ Սա պրոստ իրար խաբելու միջոց է, ժամանակավոր։ Իրար հետ խոսում են ու համաձայնում չեն կրակում։ Ինչ խաղաղություն բայց։ Փաշինյանը տենք նորից խաբի, կամ Կարապետյանին, կամ Քոչարյանին հետը։ Ցավը տանեմ, թուրքերին կզցած է պահելու։ Բայց հիմա ինչ է, սա ինչ է, ամաչում էլ ես, որտեղ գնում ես, ամաչում ես։ Ես ընտրել եմ Սոս Սարգսյանին, ընտրել եմ Վազգեն Մանուկյանին, ընտրել եմ Ռոբերտ Քոչարյանին։ Ես լուրջ եմ ասում։ Հիմա Ռոբերտ Քոչարյանի Այո։ հետ ինչ հույսեր եք կապում։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Երկիրը կհանի։ Այսօր իրենց ղեկավարն է, որ Ալիևի չոքացել է, ոչ թե Ալիևի կոչնել է։